Քննարկում ենք հարց համար 3-ը աշխատանքային օրը տեղափոխելու մասին։ Որոշում, որը մենք շատ վաղուց չէինք կայացրել։ Համեցեք զեկուցող վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայք Հարությունյան եւ բնականաբար արտառոց առիթով ենք այս որոշումը կայացնում։ Համեցեք։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ 2022 թվականից սկսած Եվրոպական քաղաքական համայնքի հենց առաջին հանդիպումից, որ տեղի ունեցել Պրահայում 22 թվականի հոկտեմբերի 6-ին, Հայաստանը ակտիվորեն ներգրաված է եղել այս հարթակում տեղի ունեցող բոլոր հանդիպումներին եւ քննարկումներին։ Եվրոպական քաղաքական համայնքը ԵՄ անդամ եւ ոչ անդամ երկրների առաջնորդների անվտանգության, տնտեսական եւ համագործակցության միտված հարցերի քննարկման երկխոսության հարթակ է, որն անց է կացվում տարվա մեջ 2 անգամ։ Գարնանային գագաթնաժողովը հյուրընկալում է ԵՄ անդամ չհանդիսացող պետությունը, իսկ աշնանային գագաթնաժողովը ԵՄ անդամ պետությունը։ Ինչպես գիտեք, նախորդ տարի որոշում է կայացվել 26 թվականի գարնանային գագաթնաժողովի հյուրընկալումը վերապահել Հայաստանին, ինչը եւս մեկ անգամ վկայում է Հայաստանի ակտիվ ներգրավվածության եւ տարածաշրջանային համագործակցության ամրապնդման պատրաստակամության մասին։ Եվրոպացի մեր գործընկերների հետ քննարկումների արդյունքում որոշվել է գագաթնաժողովն անցկացնել 2026 թվականի մայիսի 3-ին եւ 4-ին։ Հաշվի առնելով միջոցառման կարևորությունն ու Հայաստանի համար աննախադեպ մասնակցության մակարդակը, նախատեսվում է մոտ 50 բարձրաստիճան պատվիրակությունների, երկրի եւ կառույցի ղեկավարների մակարդակով Երևան քաղաքի տրանսպորտի երթևեկությունն արդյունավետ կազմակերպելու նպատակով անհրաժեշտություն է առաջացել աշխատանքային օրվա տեղափոխություն կատարել։ Այս նախագծով առաջարկում է մայիսի 4-ի աշխատանքային օրը տեղափոխել ապրիլի 18-ի շաբաթ օրը։ Հաշվի առնելով, որ նախորդ 3 օրերն էլ հանգստյան օրեր են, հարկ ենք համարել նախապես ընդունել այս որոշումը, որպեսզի մեր քաղաքացիները կարողանան պլանավորել իրենց արձակուրդը, խնդրում եմ հաստատել։ Պարոն Հարությունյան, որի նախորդող օրերն են ոչ աշխատանքային։ 1-ը, 2-ը եւ 3-ը։ Հա, այսինքն 4-ը 2 շաբթի է, 1-ը, 2-ը, 3-ը, 4-ը Խնդրում ենք մեր քաղաքացիներին ակտիվ Երևանից դուրս ակտիվ Երևանի կենտրոնից շտապել դեպի Սևանա լճի ավազան եւ մարզեր եւ ակտիվ հանգստի։ Պարոն վարչապետը այդ օրերին հատկապես ամսի 4-ին փոքր կենտրոնը ըստ էության փակ է լինելու, որովհետեւ ինչպես նշեցի, շուրջ 50 երկրների ղեկավարներ են այստեղ լինելու, հյուրանոցային ամբողջ տնտեսությունը զբաղված է լինելու, դրանք հիմնական կենտրոնում են, երթևեկը այստեղով է կազմակերպելու, այդ պատճառով նաև հաշվի առնելով երթևեկության ծանրաբեռնվածությունը Երևանում, այսպիսի որոշում ենք կայացնում։ Շատ լավ, դա հաշվի է պետք առնել նաև, որ գործընկերները երկկողմ տարբեր հանդիպումներ են ունենում եւ այլ, այսինքն աշխատանքային ըստ էության միջավայր է դառնալու։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ առիթից օգտվել եւս մեկ անգամ Եվրոպական քաղաքական համայնքի մեր գործընկերներին շնորհակալություն հայտնել գագաթնաժողովը Երևանում անցկացնելու որոշման համար։ Գիտեք, որ այդ որոշումը համաձայնությամբ կոնսենսուսով է կայացվում եւ իհարկե սա շատ կարեւոր հանգրվան է մեր պետության կայացման եւ միջազգային հեղինակության ամրապնդման տեսակետից եւ իհարկե կարեւոր է նաեւ, որ մենք միջոցառումը հյուրընկալենք կազմակերպչական ամենաբարձր մակարդակով եւ համոզված եմ, որ այդպես էլ կլինի եւ նման որոշումները ինչի համար են։ Առաջինը նախ մեր քաղաքացիներին լրացուցիչ անհարմարություններից զերծ պահելու, մանավանդ հիմա արդեն մենք երթևեկության հետ կապված խնդիրները շատ տեսանելի են եւ խնդրահարույց եւ իհարկե միջոցառումը պատշաճ մակարդակով կազմակերպելու եւ նաեւ լրացուցիչ չէ, բայց տենց կոմպակտ ոչ աշխատանքային օրեր սահմանելու եւ տաք եղանակը լավ տրամադրությամբ դիմավորելու համար։ Կան դիտարկումներ, չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը,
դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, օգտվելով առիթից